Ողջույն հայություն, ողջույն բոլոր նրանց, ովքեր սիրում են ծով, ավազ, արև, հարմարավետ հյուրանոցներ, համեղ խոհանոց։ Մենք փոխել ենք մեր ուղղությունը և հայտնվել ենք Ալբանիայում։ Եվ ինչպես տեսնում եք, ես այս անգամ մենակ չեմ, ինձ հետ է Մելինան, Ողջույն։ ով կօգնի բացահայտենք այստեղի հյուրանոցները։ Եվ այս անգամ սկսում ենք Premium Beach հյուրանոցից։ Գնացինք։ Let's go։ Տիրանայի միջազգային օդանավակայանից դեպի հյուրանոց ընկած հեռավորությունը մոտ 47 կիլոմետր է, իսկ տևողությունը 50 րոպե։ Հյուրանոցը գտնվում է Գոլեմ քաղաքում, Ադրիատիկ ծովի ափի առաջին գծում։ Անցնենք առաջ հարգելիներս և ցույց տամ ձեզ այստեղի համարները և առաջին համարը, որ ձեզ ցույց կտամ, այստեղի ստանդարտ համարն է։ Անցնենք ներս, տեսնենք, թե ինչպիսի տեսք ու կառուցվածք ունի այն։ Եվ այսպես, մենք ներսում ենք և մուտքից աջ այստեղ լոգարանն է, որտեղ կան խնամքի համար անհրաժեշտ կոսմետիկ միջոցներ, ականջի փայտիկներ, չոփ, ականջներ մաքրելու, օճառ, լոգանքի համար անհրաժեշտ կոսմետիկ միջոցներ, նաև շամպուն, մարմնի գել, կոնդիցիոներ։ Այս հատվածում լոգախցիկն է, որտեղ կա տրոպիկական ցնցուղ, սովորական ցնցուղ, ինչպես տեսնում եք, սանտեխնիկան գտնվում է մաքուր վիճակում, կարող եմ դա ասել և հաստատել, սրբիչները նույնպես մաքուր են, ամեն ինչ թարմ է, ամեն ինչ լուսավոր է այստեղ, մաքուր, հա դուք ինքներդ տեսնում եք։ Այս հատվածում զուգարանն է, բիդեն։ Անցնենք առաջ, ցույց տամ ձեզ զգեստապահարանը, որը գտնվում է լոգարանի մուտքի առջև։ Այստեղ կա խալաթներ, կախիչներ բնականաբար, հավելյալ բարձ, ծածկոց, սեյֆը։ Շարժվենք առաջ, ցույց տամ ձեզ ննջարանը ընդհանուր։ Այստեղ կա king size մահճակալ, սովորական մեկ տեղանոց մահճակալ, մեծ հայելին, TV-ն, ինչպես տեսնում եք։ Այս հատվածում ցույց տամ ձեզ մինի բարը, որը վճարովի է, թե ջուրը, թե մնացած խմիչքները վճարովի են այստեղ։ Եվ ցույց տամ ձեզ տեսարանը պատշգամբից։ Պատշգամբից, տվյալ ստանդարտ համարի պատշգամբից բացվում է տեսարան դեպի հյուրանոցի այս հատվածը, դեպի լեռները և քաղաքի այս տեսարանը։ Եկեք անցնենք առաջ և ես ձեզ ցույց տամ Family Suite համարը։ Համարը բաղկացած է երկու սենյակից, բայց եկեք մինչև այդ սկսենք լոգարանից։ Լոգարանում կա խնամքի պարագաներ, ինչպես տեսնում եք, ատամի խոզանակը, օճառ, գլխի բախիլ, սափրվելու համար նախատեսված ածելի իր գելով և արդեն շամպույնը, բալզամը։ Ցույց տանք ձեզ լոգախցիկը։ Լոգարանի հարևանությամբ գտնվում է զգեստապահարանը։ TV հատվածը, մինի բարը, որը որ վճարովի է, Այստեղ ունենք սուրճ պատրաստելու ապարատ։ Եվ համարի ամենակարևոր հատվածը դա պատշգամբն է։ Գեղեցիկ տեսարանով դեպի ծովը։ Անցնենք առաջ և ես ձեզ ցույց տամ երկրորդ սենյակը։ Համարը բաղկացած է king size մահճակալից։ Այստեղ նույնպես կա զգեստապահարան։ TV հատվածը իր մեծ հայելիով։ Ցույց տամ ձեզ նաև երկրորդ սենյակի լոգարանը, որտեղ նույնպես կա խնամքի համար անհրաժեշտ կոսմետիկ միջոցներ, ֆենը և տվյալ սենյակը նաև ունի հիդրոմերսող վաննա։ Եվ այսպես շարժվում ենք առաջ և ցույց տանք ձեզ այստեղի Executive Suite համարը, անցնենք ներս և տեսնենք, թե ինչպիսի տեսք ու կառուցվածք ունի այն։ Եվ այսպես մենք ներսում ենք և մուտքից ձախ այստեղ զգեստապահարան է այսպիսի լոֆտ տարբերակով, այստեղ կան հողաթափեր։ Անցնենք առաջ, ցույց տամ ձեզ նախասրահը կամ ճաշասենյակը, այսպես ասած, որտեղ կա սոֆա, որը բացվում է, ժուրնալի սեղան, մաքուր հայերենով ասած, որ ունի մի փոքր մաշվածություն, բայց կարող եմ ասել որակյալ փայտից է, բազմոցը նույնպես որակյալ է կամ բազկաթոռը, նույնպես այստեղ ճաշասեղանն է նախատեսված 4 հոգու համար, այստեղ մինի բարն է, ներքևում սառնարանը, որտեղ կան զովացուցիչ հյութեր, ալկոհոլ, ալկոհոլային խմիչքներ, որոնք նույնպես վճարովի են։ Այստեղ կա սուրճ պատրաստելու սարք։ Անցնենք առաջ, ցույց տամ ձեզ ննջարանը, որտեղ կա king size մահճակալ, TV, մեծ հայելի, ինչպես տեսնում եք, առանձին փոքր հայելի, այսպիսի բազկաթոռ։ Ցույց տամ ձեզ տվյալ սենյակի լոգարանը, ասեմ, որ համարը ունի երկու լոգարան, ցույց տամ ձեզ այս լոգարանը, այստեղ կա երկու առանձին լվացարան, խնամքի համար անհրաժեշտ կոսմետիկ միջոցներ, լոգանքի համար անհրաժեշտ կոսմետիկ միջոցներ, շամպույն, մարմնի գել, կոնդիցիոներ, այստեղ հիդրոմերսող վաննան է կամ ջակուզին, կարող եմ ասել, մյուս հատվածում արդեն զուգարանն է, բեդեն, այստեղ նույնպես կա լվացարան, ինչպես տեսնում եք, և դարձյալ խնամքի համար անհրաժեշտ կոսմետիկ միջոցներ այստեղ նույնպես կա, ատամի մածուկ իր խոզանակով, օճառ, գլխի բախիլ, ականջի չոփ, ականջը մաքրելու չոփ, սա հրաշվելու համար նախատեսված ացելին է իր գելով, ֆենը, որը բավականին հզոր է, king size մահճակալը, որը նույնպես անչափ գեղեցիկ է, ասեմ, որ այստեղ մաքրությունը անչափ կարևոր դեր է խաղում և կարող եմ ասել, որ այստեղ ամեն ինչ մաքուր է, չունի նույնիսկ մաշվածություն սպիտակեղենը, ամեն ինչ մաքուր է և ամեն ինչ լուսավոր։ Ննջարանում կա այսպիսի զգեստապահարան նաև, հավելյալ բարձերով, ծածկոցով, բազմաթիվ կախիչներով, ներքևում դարակները, ինչպես տեսնում եք, քաշովի, զգեստապահարանի այս հատվածում դարձյալ հավելյալ ծածկոց, բարձ, չէ, միայն ծածկոց կա այստեղ, անկեղծ ասած, բարձը մյուս հատվածում էր, այստեղ խալաթներն են, սեյֆը, որը անվճար է, և ցույց տամ ձեզ հաջորդ լոգարանը։ Այստեղ նույնպես կա ցնցուղ սովորական և տրոպիկական, սրբիչներ, սրբիչները նույնպես մաքուր են, նույնիսկ կարող եմ ասել, որ ամբողջովին նոր են կամ անչափ լավ մաքրում, լվանում են։ Այստեղ խնամքի համար անհրաժեշտ կոսմետիկ միջոցներն են դարձյալ, լվացարանը, այստեղ նույնպես կաֆեն, ոչ մի ավելորդ հետք, լաք, հա, ոչ մի ավելորդ հոտ ես չառա այստեղից, ամեն ինչ մաքուր է, ամեն ինչ գեղեցիկ։ Ինչպես նաև տվյալ համարը ունի պատշգամբ, որտեղից բացվում է աննկարագրելի գեղեցիկ տեսարան դեպի լողափը, դեպի ծովը, Ադրիատիկ ծովը։ Այժմ եկեք ուսումնասիրենք եւս մեկ ընտանեկան համար, որը նաև Connect համար է։ Մուտքի մոտ դարձյալ գտնվում է զգեստապահարանը եւ լոգարանը։ Սկզբում նայենք լոգարանը, խնամքի պարագաներով։ Այստեղ ֆենն է։ Ահա լոգախցիկը տրոպիկական եւ սովորական ցնցուղներով։ Եւ զգեստապահարանը, որտեղ կա սեյֆ, հավելյալ բարձ, ծածկոցներ, առաջին ննջարանը, king size եւ առանձին twin մահճակալով։ Տեսարանը դեպի ծովը չի բացվում, բացվում է դեպի բակ։ Ինձնից աջ գտնվում է TV-ն, հայելին, մինի բարը եւ ահա երկրորդ սենյակը կրկին TV-ով, զգեստապահարանով, բարձը, ծածկոցները, սեյֆը եւ լոգարանը իր բոլոր անհրաժեշտ կոսմետիկ միջոցներով։ Երկրորդ սենյակում նույնպես կա king size եւ twin մահճակալ։ Տեսարանը կրկին բացվում է դեպի բակ։ Դարձյալ եւս մեկ ընտանեկան համար, որը նաև Connect համար է, պարզապես այն անցել է ռինովացիա, վերանորոգում է անցել, անցնենք ներս, տեսնենք այն ներսից։ Եվ այսպես, մենք ներսում ենք եւ ասեմ, որ այստեղ գույները տարբերվում են արդեն, ավելի ճոխ է ամեն ինչ, ավելի գեղեցիկ, ավելի ներդաշնակ ամեն ինչի հետ։ Կարող եմ ասել, ֆենը նույնպես ունի իր գույնը եւ իր հզորությունը։ Լվացարանը, հա, այսպիսի գեղեցիկ, թեք, այստեղ զուգարանն է, ինչպես տեսնում եք, լոգախցիկը տրոպիկական ցնցուղով, սովորական այսպիսի ցնցուղով, լոգանքի համար անհրաժեշտ կոսմետիկ միջոցներն են այստեղ, ներքևում կոսմետիկ միջոցներն են նույնպես ատամնի մածուկ խոզանակով, ածելի իր գելով սափրվելու համար, գլխի բախիլ, ականջի չոփ։ Լոգանի դիմաց գտնվում է զգեստապահարանը, որտեղ կա սեյֆ, այսպիսի հետաքրքիր, ներքևում դարակներ, վերևում դարակներ, այսպիսի գեղեցիկ դռներ, ասեմ որ համարը շատ գեղեցիկ է։ Այստեղ խալաթներն են, վերևում դարձյալ դարակներ, հողաթափեր, ինչպես տեսնում եք։ Անցնենք առաջ, ցույց տամ ձեզ ննջարանը, king size մահճակալով եւ առանձին այսպիսի մահճակալով։ Մահճակալների առջև գտնվում է TV-ն, TV հատվածը, այստեղ բարն է, մինի բարը, դարակները։ Եվ ինչպես արդեն ասացի, համարը Connect համար է, բայց տվյալ սենյակները, այսինքն դրանք առանձին համարներ են, նաև ամրագրումը կարող են անել նաև առանձին, այսինքն որպես ստանդարտ կամ սուպերիոր համարներ։ Այստեղ նույնպես կա king size մահճակալ, առանձին մեծ մահճակալ, տեսարան դեպի, հիմա ցույց տամ ձեզ, տեսարան դեպի բակը, այստեղից նաև երևում է ծովը Ադրիատիկ։ Այստեղ կա նույնպես զգեստապահարան, խալաթներ, այստեղ սեյֆն է։ Սա էլ տվյալ համարի լոգարանն է, դարձյալ նույն գույների մեջ, նույն ճոխությունը այստեղ էլ կա, ասեմ, որ իրոք անչափ գեղեցիկ է տրոպիկական ցնցուղով, սովորական ցնցուղով, խնամքի համար անհրաժեշտ կոսմետիկ, լոգանքի համար անհրաժեշտ կոսմետիկ միջոցները, սրանք արդեն դուք գիտեք, ատամնիմացուկ խոզանակ, ածելի, մի խոսքով ամեն ինչ այսպիսի հայելի գեղեցիկ, լվացարանը, այսինքն երկու առանձին համար միանում է իրար եւ դառնում է ընտանեկան համար։ Connect համարները այդպիսին են։ Անցնենք առաջ հարգելիներս եւ ցույց տանք ձեզ այստեղի սուպերիոր համարը, որը ունի տեսարան դեպի Ադրիատիկ ծովը։ Եվ այսպես մենք ներսում ենք եւ այստեղ ինձանից աջ գտնվում է լոգարանը։ Լոգարանում կա խնամքի համար անհրաժեշտ կոսմետիկ միջոցներ, օճառ, գլխի բախիլ, ականջներ մաքրելու համար նախատեսված բամբակ իր չոփով, լոգանքի համար նախատեսված կոսմետիկ միջոցներ, ինչպես տեսնում եք, ինչպես բոլոր համարներում կա, այստեղ նույնպես նրանք կան, շամպուն, մարմնի գել, կոնդիցիոներ, ֆենը, ինչպես տեսնում եք, որը ասեմ բավականին հզոր է։ Այս հատվածում լոգախցիկն է, որտեղ կա տրոպիկական ցնցուղ, սովորական ցնցուղ, ինչպես տեսնում եք, սանտեխնիկան նույնպես մաքուր է, չկա ոչ մի ավելորդ լաքա, ոչ մի ավելորդ հետք, բորբոս։ Այս հատվածում սրբիչներն են, այս հատվածում սրբիչներն են, նույնպես մաքուր, գեղեցիկ եւ ասեմ ընդհանուր հյուրանոցն է մաքուր, գեղեցիկ, լուսավոր, չէ՞ Մելինա։ Համաձայն եմ քո հետ։ Ինձնից ձախ գտնվում է զգեստապահարանը, այս քեզ եմ տալիս, հավելյալ բարձ, ծածկոց, խալաթով, սեյֆով։ Ննջասենյակում կա դաբլ եւ առանձին մահճակալ, երկու կողմերից կառավարվող լույսերով, այստեղ TV-ն է մեծ հայելիով։ Չմոռանամ ձեզ վճարովի մինի բարի մասին ցույց տալ, այստեղ տեսնում եք գնացուցակը եւ ներքևում պարունակությունը։ Եվ Էդգար, քո ետևում գեղեցիկ տեսարան դեպի ծովը։ Հյուրանոցն ունի գեղեցիկ և ժամանակակից լուծումներով ինտերիեր, կահավորված և կառուցված է բարձրորակ կահույքով և նյութերով։ Այստեղ կան վճարովի ռեստորաններ, բարեր, ինչպես նաև փակ և բաց լողավազաններ, սաունա, շոգեբաղնիք, մեծ ջակուզի, որոնք անվճար են։ Հյուրանոցն ունի մեծ սեփական լողափ, որը նախատեսված է նաև հարևանությամբ գտնվող Premium Sunrise հյուրանոցի հյուրերի համար։ Այստեղ տապչաններն ու հովանոցները անվճար են, իսկ լողափը պատված է փափուկ մոխրագույն ավազով և ունի ավազե մուտք դեպի ծով։ Նաև երեկոյան ժամերին կարող եք հիանալ այստեղի չքնաղ մայրամուտով։ Like it's delirium, ay, ay, like it's delirium, ay, I got delirium, ay, like it's delirium, yeah, yeah, like it's delirium. She just wanna bounce to it, baby, get your giddy on. Walk up to the stage with a drink like I'm Giveon, but I never came here to sing what I'm really on. Giving dividends, I'm tryna boost your career and all. Know you got a binge, you ain't got one with the ceiling gone. If you wanna get it gone, give me the experience. Make me a believer like a feature at the cinema. Then we gotta keep it all a secret like the Pentagon. All these peeping toms, people asking me what we been on. I know that it's bond, they just wishing they could watch it blow, watch it go. Through the fire like the Shaka song, or was it Ye? Either way, she gon' play the PlayStation, I play the Xbox, Xbox. Good gracious, I'm so grateful it made me say thank you, thank you, thank you, yeah. I swear she drives me crazy, think my brain is gone. Man, I just can't shake it like delirium. When I get this faded, your body, I just can't shake it. And I just want you to grind upon me all night long. Yeah, like it's delirium. She just wanna bounce to it, baby, get your giddy on. Walk up to the stage with a drink like I'm Giveon, but I never came here to sing what I'm really on. Giving dividends. career and all. Know you got a binge, he ain't got one with the ceiling gone. If you wanna get it gone, give me the experience. Make me a believer like a feature at the cinema. Then we gotta keep it all a secret like the Pentagon. All these peeping toms, people asking me what we been on. You know that it's bomb, they just wishing they could watch it blow, watch it go. Through the fire like a Shaka song. Ay, through the fire like a Shaka song. Ay, through the fire like I'm taking off. Like a rocket, I got wishes in my pocket. I can grant a couple things, girl, that really ain't no problem, cause you I swear she drives me crazy, think my brain is gone. Man, I just can't shake it like delirium. And when I get this faded, your body, I just can't shake it. And I just want you to grind upon me all night long. Like it's delirium, ay, ay, like it's delirium, ay, I got delirium, ay, like it's delirium, yeah. Like it's delirium, ay, like it's delirium, ay, I got delirium, like it's delirium, like it's delirium, ay, ay, like it's delirium, ay, I got delirium, ay, like it's delirium, yeah, yeah, like it's delirium. She just wanna bounce to it, baby, get your giddy on. Walk up to the stage with a drink like I'm Giveon, but I never came here to sing what I'm really on. Giving dividends, I'm trying to boost your career and all. Know you got a binge, he ain't got one with the ceiling gone. If you wanna get it gone, give me the experience. Make me a believer like a feature at the cinema. Then we gotta keep it all a secret like the Pentagon. All these peeping toms, people asking me what we been on. You know that it's bomb, they just wishing they could watch it blow, watch it go. Through the fire like the Shaka song, or was it Ye? Yeah. Either way, she gon' play the PlayStation, I play the Xbox, Xbox. Good gracious, I'm so grateful it made me say thank you, thank you, thank you, yeah. I swear she drives me crazy, think my brain is gone. Man, I just can't shake it like delirium. When I get this faded, your body, I just can't shake it. And I just want you to grind upon me all night long. Հյուրանոցն ունի իր հիմնական ռեստորանը, որի ուտեստների հետ մենք հիմա կծանոթանանք։ Այստեղ կարող եք նախաճաշել, ճաշել և ընթրել։ Here to sing what I'm really on, giving dividends. I'm trying to boost your career and all. Know you got a binge, he ain't got one with the ceiling gone. If you wanna get it gone, give me the experience. Make me a believer like a feature at the cinema. Then we gotta keep it all a secret like the Pentagon. All these peeping toms, people asking me what we been on. You know that it's bomb, they just wishing they could watch it blow, watch it go. Through the fire like the Shaka song. Ay, through the fire like a Shaka song. Ay, through the fire like I'm taking off. Like a rocket, I got wishes in my pocket. I can grant a couple things, girl, that really ain't no problem, cause you I swear she drives me crazy, think my brain is gone. Man, I just can't shake it like delirium. When I get this faded, your body, I just can't shake it. And I just want you to grind upon me all night long. Like it's delirium, ay, ay, like it's delirium, ay, I got delirium, ay, like it's delirium, yeah. Like it's delirium, ay, like it's delirium, ay, I got delirium, like it's delirium. Like it's delirium, ay, ay, like it's delirium, ay, I got delirium, ay, like it's delirium, yeah, yeah, like it's delirium. She just wanna bounce to it, baby, get your giddy on. Walk up to the stage with a drink like I'm Giveon, but I never came here to sing what I'm really on. Giving dividends, I'm trying to boost your career and all. Know you got a binge, he ain't got one with the ceiling gone. If you wanna get it gone, give me the experience. Make me a believer like a feature at the cinema. Then we gotta keep it all a secret like the Pentagon. All these peeping toms, people asking me what we been on. You know that it's bomb, they just wishing they could watch it blow, watch it go. Through the fire like the Shaka song, or was it Ye? Yeah. Either way, she gon' play the PlayStation, I play the Xbox. Ինչպես արդեն նշել էի, Premium Beach հյուրանոցի հարևանությամբ է գտնվում Sunrise Premium հյուրանոցը, որն առանձնանում է իր կոնցեպցիայով։ Այստեղ նույնպես ամեն ինչ գեղեցիկ է, բարձրորակ և հարմարավետ։ Տվյալ հյուրանոցում հանգստացող հյուրերը կզգան արևելյան մշակույթի և մոդեռնի շունչը։ Դե ինչ, եկեք միասին ուսումնասիրենք Premium Sunrise հյուրանոցի Deluxe համարը։ Եկեք սկսենք լոգարանից։ Ահա այստեղ ցնցուղը, լոգանքի կոսմետիկ պարագաները։ Ունենք գեղեցիկ հայելի, գեղեցիկ լվացարան, ատամի խոզանակ, ածելի, մնացած բոլոր կոսմետիկ անհրաժեշտ պարագաները։ Անցնենք առաջ, ցույց տամ ձեզ ննջարանը։ King size մահճակալով։ Այս կողմում զգեստապահարանն է։ Տեսնում ենք այստեղ սեյֆը, բարձերը, TV հատվածը և իհարկե այս կողմում ունենք ռելաքս զոնա։ Դուրս գանք պատշգամբ և տեսնենք, թե ինչպիսի հիանալի տեսարան է բացվում պատշգամբից։ Պատշգամբից ահա բացվում է գեղեցիկ տեսարան դեպի Ադրիատիկ ծով։ Ցույց տանք ձեզ այստեղի հաջորդ համարը, որը կոչվում է Superior Pool View։ Անցնենք ներս, տեսնենք այն միասին։ Եվ այսպես մենք ներսում ենք և մուտքից աջ այստեղ լոգարանն է, ցույց տամ ձեզ այն, գեղեցիկ կահավորմամբ, այստեղ տրոպիկական ցնցուղն է, սովորական ցնցուղը, կոսմետիկ միջոցները լոգանքի համար նախատեսված, ամբողջովին այստեղ ամեն ինչ նոր է, նոր կառուցված, գեղեցիկ կահավորված, ֆենը, որ ունի միջին կարգի հզորություն, սրբիչները, այստեղ կոսմետիկ միջոցներ են, ատամի մածուկ, խոզանակ, ածելի և մնացածը, զուգարանը, սրբիչները դարձյալ, անցնենք առաջ, այստեղ իրերը դնելու հատվածն է, որտեղ կա նաև հայելի, հագուստները կախելու հատված։ Ցույց տամ ձեզ ննջարանը, որտեղ կա զգեստապահարան, զգեստապահարանում կան հավելյալ բարձ, ծածկոց, սեյֆը, այստեղ king size մահճակալն է և հավելյալ ևս մեկ մահճակալ, նրանց առջև գտնվում է TV-ն, դարձյալ զգեստապահարան այս հատվածում։ Դուրս գանք պատշգամբ, ցույց տամ ձեզ պատշգամբը, պատշգամբում կա երկու աթոռ սեղանով, մոխրաման և աննկարագրելի գեղեցիկ տեսարան դեպի Ադրիատիկ ծովը։ Շարունակում ենք room tour-ը և ձեզ ցույց եմ տալիս family սենյակը։ Տեսնում ենք լոգասենյակը կոսմետիկ խնամքի պարագաներով, ատամի խոզանակ, օճառ և այլն։ Այստեղ ունենք ֆեն։ Բավականին ուժեղ էր։ Տեսնում ենք տրոպիկական և սովորական ցնցուղը, լոգանքի գելով և շամպույնով։ Family համարը ունի երկու սենյակ, ահա տեսնում ենք առաջինը king size մահճակալով, որի առջևում գտնվում է TV-ն, տեսնում եք զգեստապահարանը, բարձերով, սեյֆով և հավելյալ ծածկոցով։ Շարժվում ենք առաջ, ցույց եմ տալիս ձեզ հաջորդ սենյակը, կրկին king size մահճակալով, առջևում գտնվում է TV-ն և իհարկե զգեստապահարանը։ Այստեղ կա շպարվելու հատված, որի հայելին շուտով կտեղադրեն։ Եվ ահա պատշգամբը Land View-ով։ Նաև նշեմ, որ առաջին ննջասենյակից նույնպես կա ելք դեպի պատշգամբ։ Անցնենք առաջ եւ միասին տեսնենք այստեղի triple room համարը, որը ունի land view։ Անցնենք ներս, տեսնենք այն ներսից։ Եվ այսպես մենք ներսում ենք եւ մուտքից ձախ այստեղ լոգարանն է, ինչպես տեսնում եք, դարձյալ գեղեցիկ գույների մեջ, նուրբ, ներդաշնակ, գեղեցիկ մեծ կլոր հայելին, լվացարանը։ Այստեղ խնամքի համար անհրաժեշտ կոսմետիկ միջոցներն են, զուգարանը, լոգախցիկը տրոպիկական ցնցուղով, այստեղ լոգանքի համար անհրաժեշտ կոսմետիկ միջոցներն են։ Անցնենք առաջ։ Նախասրահում կա այսպիսի հատված, որտեղ կարող եք դնել ձեր իրերը, կա նաև հայելի այսպիսի գեղեցիկ։ Ցույց տամ ձեզ ննջարանը, որտեղ կա մեկ king size մահճակալ եւ մեկ առանձին այսպիսի մահճակալ, նրանց առջեւ գտնվում է TV-ն։ TV-ի հարևանությամբ գտնվում է զգեստապահարանը, որտեղ կա հավելյալ բարձ, ծածկոց, կախիչներ, սեյֆ։ Այստեղ նույնպես կախիչներ։ Այստեղ կա այսպիսի փոքր աշխատասեղան եւ համար ունի մեծ պատշգամբ, այսպիսի, որտեղից բացվում է տեսարան դեպի քաղաքի այս հատվածը։ Եվ իհարկե եկեք տեսնենք Sunrise Premium հյուրանոցի ստանդարտ համարը, որը որ փոքրիկ է, բայց ամենակարևորը հարմարավետ։ Մուտքից աջ տեսնում ենք լոգարանը, գեղեցիկ հայելիով, LED լույսով, գեղեցիկ դիզայնով լվացարանը, կոսմետիկ միջոցները եւ լոգախցիկը։ Անցնում ենք առաջ եւ ես ձեզ ցույց եմ տալիս king size մահճակալը։ Մահճակալի անմիջապես դիմաց տեսնում եք TV-ն, իսկ TV-ի երկու կողմերում զգեստապահարաններն են։ Համարն ունի նաև պատշգամբ։